Ստեփան Ավանյուս հաղորդաշարի այս տարվա առաջին թողարկումն է, բարև ձեզ, այս տարի ևս հաղորդաշարի ստեղծագործական խումբը յուրաքանչյուր երկուշաբթի կներկայացնի քաղաքում տեղի ունեցած իրադարձությունների մանրամասները։ Այս թողարկման առաջին հատվածում նախ պաշտոնական տեղեկատվություն Ստեփան Ավանի քաղաքապետարանում աշխատանքային տարին սկսվել է խորհրդակցությամբ։ Քաղաքապետ Միքայել Ղարակեշյանը տվել է նոր հանձնարարականներ։ Ընդլայնված կազմով նիստի առաջին հատվածում քաղաքապետ Միքայել Ղարակեշյանը ևս մեկ անգամ շնորհավորեց աշխատակազմին տոների կապակցությամբ ապա անցավորակարգային հարցերին։ Փոքրին ջանրադառնալով 2015 թվականին քաղաքապետը նախ նշեց, որ քաղաքապետարանը իր առջև դրված խնդիրները կարողացել է լուծել։ Գլխավորը սեփական եկամուտների հավաքագրումը Ստեփան Ավանում իրականացվել է ինչպես հարկն է, 2015 թվականն ավարտվել է 104% հավաքագրման ցուցանիշով։ Քաղաքապետարանը դարձավ նաև տոնական օրերին տեղացած առաջյալն ու դրա առաջացած անհարմարություններին։ Ստեփան Ավանում համապատասխան բոլոր կառույցները տոնական օրերին աշխատել են հատուկ ռեժիմով, թույլ չտալով խցանումներ ու խնդիրներ ճանապարհներին։ Զնամաքրման աշխատանքները ըստ Միքայել Ղարակեշյանի կատարվել են ինչպես հարկն է, որի համար վերջինս շնորհակալություն հայտնեց ինչպես քաղաքապետարանի, այնպես էլ այլ ծառայությունների աշխատակիցներին, նշելով, որ այս աշխատելաոճը դարձել է ավանդույթ և պետք է նույն կերպ շարունակել նաև առաջիկայում։ Քաղաքապետը խոսելով արդեն 2016 թվականի անելիքների մասին նշեց, որ նախ և առաջ պետք է ամեն բան սկսել ներքին, խոհանոցից, աշխատանքին վերաբերվել սիրով, իսկ միմյանց նկատմամբ տրամադրվել հարգանքով, որը հնարավորություն կտա առավել արդյունավետ աշխատել։ Բացի դա, յուրաքանչյուրն իր ուժերի չափով պետք է ներդրում ունենա քաղաքի առաջընթացի գործում։ Ղարակեշյանի կարծիքով չպետք է ասել, սա իմ գործը չէ, քաղաքի առջև ծառացած խնդիրների լուծումը բոլորիս գործն է և միայն միասնականությունը կարող է բերել արդյունավետ աշխատանքի։ Միքայել Ղարակեշյանը խորհրդակցության ընթացքում անդրադարձ կատարեց նաև Ստեփան Ավանի վթարային շենքերի տանիքներին, նա համապատասխան բաժնի աշխատակիցներին հանձնարարեց կատարել ուսումնասիրություններ, չափագրել վերանորոգման ենթակա տանիքները և ունենալ համապատասխան փաստաթուղթ, որպեսզի որևէ ծրագրի դեպքում հնարավոր լինի արագներ գրավել դրանում։ Վերջում ևս մեկ անգամ անդրադարձ կատարվեց սեփական եկամուտների հավաքագրմանը։ Քաղաքապետը իրավաբանական բաժնի աշխատակցին հանձնարարեց շարունակել շրջապերականների ուղարկման գործընթացը, նշվեց նաև, որ այս տարի ևս մեծ ուշադրություն պետք է դարձնել եկամուտների հավաքագրմանը բոլոր ուղություններով։ Ըստ քաղաքապետի, աշխատանքի որակը պետք է տեսանելի լինի տարեսկզբից։ Նիստի ընթացքում քննարկվեցին նաև այլ հարցեր։ Սարգիս Գոքորյան, Աշիկ Հարությունյան, Ստեփան Ավան Նյուս։ Շարունակում ենք թողարկումը։ Քաղաքապետ Միքայել Ղարակեշյանը անցած շաբաթ նաև պատվոգրեր, դրամական պարգևներ ու նվերներ է հանձնել լավագույն ամանորյա բակ մրցույթի հաղթողներին։ Մրցույթը քաղաքում իրականացվեց առաջին անգամ և կդառնա ավանդույթ, որպեսզի քաղաքի տոնական տեսքը առավել գեղեցիկ լինի և աշխատանքներում ներգրավվեն ոչ միայն քաղաքապետարանի աշխատակիցները, այլև բոլոր ցանկացողները։ Քաղաքապետը բարձր է գնահատել մրցույթին մասնակցած բոլոր ընտանիքների ներդրումը, Ստեփան Ավանի ամանորյա տեսքն առավել գեղեցիկ դարձնելու գործ Zoom. Լավագույն բակ մրցույթի առաջին 3 տեղերը զբաղեցրած բակերի բնագիշները Ստեփան Ավանի քաղաքապետի աշխատասենյակում են, ինչպես որ քաղաքապետարանից խոստացել էին, հաղթողները հրավիրվել են մրցանակներ ստանալու։ Մինչ այդ քաղաքապետ Միքայել Ղարակեշյանը շնորհակալություն հայտնեց ակտիվ մասնակցության համար, ինչպես հաղթողներին, այնպես էլ մրցույթի բոլոր մասնակիցներին։ Քաղաքապետը նշեց նաև, որ ինչքան էլ պատկան կառույցը լավ աշխատի, քաղաքի բնագիշներից շատ բան է կախված, և քաղաքի բարեկարգման ու գեղեցկացման գործում ցանկացած ներդրում արժան ե ուշադրության, և այսուհետև ևս քաղաքապետարանը պետք է խրախուսի այն մարդկանց, ովքեր մտահոգված են քաղաքով։ Հետո հերթահասավ պատվոգրերի, նվերների ու դրամական պարգևների հանձնմանը։ Երրորդ տեղը զբաղեցրել են Սոս Սարգսյան փողոցի 2-րդ հասցեի բնակիչները, քաղաքապետից շնորհակալագիրն ու նվերը ստացավ Սերգեյ Շահբազյանը։ 2-րդ տեղը զբաղեցրել են Սոս Սարգսյան փողոցի 9 հասցեի բնակիչները, նրանք ևս արժանացան պատվոգրի, դրամական պարգևի ու շնորհակալագրի։ Իսկ ահա առաջին պատվավոր տեղը զբաղեցրել են Սուրբ Նշան փողոց 10 հասցեի բնակիչներ Քրիստինե Ազոյանը և Ռոմի Կաթաբեկյանը, նրանց տրվեց գլխավոր մրցանակը։ Ես ինքնուրույն եմ պատրաստել եմ պատշգամբը, ձևավորել եմ ամանորյա տեսքով, ասեմ, որ շատ եմ սիրում ամանորը ու ամեն տարի պատրաստվում եմ յուրովի։ Բարձր եմ գնահատում քաղաքապետարանի ուշադրությունը, շատ շնորհակալ եմ բոլոր նրանցից, ովքեր գնահատեցին իմ աշխատանքը, շնորհակալություն քաղաքապետին, որ աննկատ չի թողնում ոչ մի լավ բան։
Սա Ստեփանավանուն տոնական վերջին միջոցառումներից կարհասարակաման նորը ավելի հետաքրքիր դարձնելու գործում ներգրավվածություն են ունեցել քաղաքապետ Տարանը, կրթական, նախակրթական ու մշակութային գրեթե բոլոր կառույցները։ Միջոցառումներ են տեղի ունեցել Ստեփանավանի Անդրանիկ Մարգարյանի անվան մշակույթի պալատում, մշակույթի և ժամանցի կենտրոնում, արվեստի դպրոցում, ավագ դպրոցում և բոլոր դպրոցներում ու մանկապարտեզներում։ Իսկ վերջին գլխավոր միջոցառումը տեղի է ունեցել քաղաքային հրապարակում մասնակցությամբ մշակութային կառույցների հրավառություն, ձմեռպապ, տոնական համերգ ու բարձր տրամադրություն։ Սարգիս Գոքորյան, Աշիկ Հարությունյան, Ստեփանավան Նյուս։ Հիմա խնդիրների մասին ուժեղ քամիններ, առատ տեղումներ ու նորանելիքներ Ստեփանավանում քամին նոր վնասները հասցրել, ներկայումս վնասի չափը հայտնի չէ, բայց քաղաքապետի հանձնարարությամբ քամու հետևանքների վերացման աշխատանքներ արդեն քաղաքում սկսվել են։ Ինչպես է իրականացվում ձմեռային պահպանությունը Ստեփանավանում և հատկապես որ շենքերն են վնասներ կրել քամիններից, իմացեք տեսանյութից։ Հունվարի 13-ին ուժեղ քամին կրկին լուրջ վնասներ է հասցրել Ստեփանավանում, ներկայումս վնասի չափը հստակ հայտնի չէ, հանձնաժողովը աշխատանքներ է տանում թվերը պարզելու ուղղությամբ։ Մինչ այդ քաղաքապետ Միքայել Ղարաքեշիշյանը հանձնարարել է օր առաջ վերացնել քամու հետևանքները։ Ձյան տեղումներից առաջ աշխատանքները մեկնարկել են, տեղումների օրը դադարել, ապա նորից վերսկսել։ Քաղաքապետարանը սեփական տներից վնասների մասին ահազանգ չի ստացել, իսկ շենքերում աշխատակիցները անձամբ են շրջել ու ծանոթացել իրավիճակին։ Մասնավորապես Աշոտաբերդ թաղամասում 12, 14, 18, 22, 24, 26 շենքերի տանիքներն է։ Վնասել է արևելյան 6 շենքից, Չարենցի 179 շենքը և Բաղրամյանի 172 շենքը։ Պետության կողմից փոխհատուցում կլինի, թե ոչ, քաղաքապետարանում դեռևս չգիտեն, համենայն դեպս հույս ունեն, բայց քաղաքապետի հանձնարարությամբ աշխատանքները փոխհատուցման չեն սպասի, սկսած գործը ավարտին կհասցվի, որպեսզի բնակիչները հավելյալ խնդիրների առջև չկանգնեն։ Ինչ վերաբերում է ձմեռային պահպանությանը, ապա այս հարցը ևս քաղաքապետարանի ուշադրության կենտրոնում է։ Մինչ օրս խնդիրներ չեն առաջացել, Ստեփանավանում մաքրվում են փողոցները և մայթերը, ամենատեղում նառատորն անգամ քաղաքում ոչ մի ճանապարհ անանցանելի չի եղել։ Առավոտ են մարդիկ արդեն, որ դուրս են գալիս աշխատանքի, և մայթերը, և փողոցները արդեն մաքրված են լինում։ Համապատասխան բոլոր կառույցների հետ համագործակցված աշխատանքը կշարունակվի նաև առաջիկայում։ Սարգիս Գոքորյան, Աշիկ Հարությունյան, Ստեփանավան Նյուս։ Այսքան այս թողարկման համար ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, ցտեսություն և ամենայն բարիք։